mütləq bu problem məsələlidir. Məsələdir. Həmçinin biz xüsusi sorğular keçiririk. Yəqin ki, sizin evlərə də gəliblər gənclərimiz. Sorğu vərəqçəsi doldurublar. Sorğu da keçiririk və Qızqan pilədə biz uşaqlıq qalıqlıq Mati. Qutxone bi, Mati, probleme bi. Evandel, işə qədram nişnəlovani yayım itirom Մանդիլոս նեբի, կալբատոն նեբի եստրեբիան ու ինդայիդան կալբատոն եպս տավիսեբ ուրի խետուակ պրոբլեմ էպիս մոգար էպիս մի մար։ Մոգախ սենեպտրով ու պրեսենդենտո շեխոդրեբի տարդեբա մարնելուշի, չույն սխադասխան մի մարդուլ էբի, թակտի ուրատ մոսախրիովաստան կոմունիկացի դուք էգմավտ շեմ դեգից լեբիս պյուջետ, սեսարի շեխոդրեբի սոպլեպշի, մուդմիվի շեխոդրեբի, գողլա սոպլշի, ասև է մոգախսենեպտրով Շեմդեգի ծլեպից բյուջետի, տագեք միլի իկնեպա, իմ մոտխովն է բիտան գամոմ դինար է, ռաս ունդա մոսախլեովպս։ Չույն ծինաս արջևունոտաց դապ իրդիտ մոսախլեովպս, ռոմ մուդույուվատ կեքնեպա շեխոդրեպի, դա Հեգուլարուլատ ուտեպիտ մոսախլեովաս, ոտխմոզ դա սամի սոպլիդան շեղխդիտ սամոցամդե սոպելց, ու ապիրեպտ ապսոլիտ ուրատ խելա սոպելչի միվի դետ դա ուշվալոդ մոսախլեովիս կանգավի գոտ մատի պրոբլեմ է վիշեսախ բյուջետիս տամտքիցևիս շեմդեկ, չու են գադացպետի լիգվակ, շեղխդետ մոսախլեովաստա անգարիշի չավաբարոտտու որի աթասող ծելց ռոմել պրոբլեմաս կավիտուալիս ծինեպտ բյուջետիս պարգլեպշի։